Անձնուրացությունը որդյակ չես կարող կատարյալ ազատություն վայելել, եթե անմնացոր չես հրաժարվում եսասիրությունից։ Ծանրածանը շղթաներ են իրենց ոտքերի վրա կրում բոլոր հարստություն դիզողներն ու ինքնահավանները, ագահներն ու հետաքրքրասերները, ձուլերն ու հաջոյամոլները և բոլոր նրանք, որոնք տևապես փնտրում են իրենց հարմարավետությունները և ոչ երբեք իմ կամքը, որոնք հաճախ են երևակայում ու ծրագրում գործեր գերազանց իրենց կարողություններին։ Այն ամենը, որ չի բխում Աստծուց, սահմանված է ոչնչանալու։ Միշտ հիշիր այս փոքրիկ, բայց փորձառությամբ Աստված ասացվածքը. թող ամեն բան և կգտնես ամեն բան, հեռացրու քեզնից ցանկասիրությունդ և կգտնես հանգիստ։ Լավ խորհրդածիր այս խոսքերի շուրջ, երբ սկսես գործադրել, կմբռնես, թե արտահայտված իմաստը որքան իրական է։ Տեր առաջարկածդ մեկ օրվա մեջ կատարելի գործ չէ, և ոչ էլ մանկական խաղ։ Այդ փոքրիկ նախադասության մեջ կրոնավորական կյանքի երկնահաս կատարելությունն է համարոտագրված։ Որդիակ, լսելով կատարելության ուղին քո առջև մատնանշող բացատրություններս, չպետք է ետ կընկրկես և ոչ էլ սարսափի մատնվես իսկույն, հակառակը։ Պետք է ուղվես դեպի իրողությունները միշտ ավելի բարձր ու վսեմ, կամ գետ փափակես ու կամենաս հասնել։ Երանի թե ունենայիր այսքան քաջություն և հասած լինեիր մի այնպիսի աստիճանի, որ այլևս բռնված չլինեիր անձնասիրությանը տախտով, այլ պորզոյեն քեզ թող իմ կամքին և հրամաններին նրան, որին ես ինքս կարգել եմ հայր միաբանության, այն ժամ անսահմանորեն հաճելի կլինես ինձ և կյանքդ կանցներ լիակատար հոգեզվարթության ու խաղաղության մեջ։ Շատ ու շատ բաներից դեռ պետք է անջատվես, և եթե ամբողջովին չհրաժարվես ամեն ինչից, չես ստանա ինձնից այն, ինչ խնդրում ես։ Ահա խորհուրդ եմ տալիս քեզ, գնիր ինձնից կրակի բովով անցած ու ազնվացած ոսկին։ Այսինքն երկնային իմաստությունը, որ ոտնակոխ է անում ստորին իրողությունները։ Ջանաձեռք բերել այդ ոսկին, երկնաբույր խոնարհությունը, և մի կողմ աղբանոց նետիր երկրային ու մարդկային որևէ իմաստություն կամ անձնահաճություն։ Իմ ուսուցումը անփոփոխ է։ Մարդկանց գնահատմամբ թանկարժեք ու բարձր իրողությունների փոխարեն պետք է ձեռք բերես այն, ինչ որ նվաստ է աշխարհային որակավորմամբ։ Թող որ մարդկանց կողմից ցածում երժելի համարված և մոռացության մատնված իմ ոսկին արդարացիորեն արժևորվի քո կողմից, իբր երկնային իրական միակ իմաստություն, որովհետև գոռոզամիտ չէ ինքն իրենում և ոչ էլ կամենում է գովասանքներ ընդունել երկրի վրա։ Շատերն են մեծարում այն խոսքերով, մինչդեռ գործերով հեռանում են նրանցից։ Սա է այն մեծարժեք գոհարը, որ թաքնված է շատերի տեսողությունից։